որ բռնացրինեին հիմա ձենը լսվել էր։ Թող Բալայանին բռնեմ, բայց այդ շավոյի ականջները պիտի հեռակա կարգով էլի քաշվեն։ Այ, ես քեզ զանգեմ, ու դու ինձ չպատասխանես, հա, շավարշիկ։ Լավ, դու այդ երբ մեծացար, հա, այսքան մեծացար։ Այ խրինց, չեմ կարողանում ներեմ, գիտես, որ երեխուն թողեցի գնաց։ Ինչի՞, ուրիշ տարբերակ էլ ունեիր։ Հա, ի՞նչ, մարդու մտքին, որ մի բան ալինում, նա ամեն գնում էլ հասնում ադրան։ Հենց թե կուս գնայի ճարապարհից, դու կպարկեի ու կասեմ միայն իմ դիակի վրա։ Ուֆ, լավ էլ։ Իզուր տեղն չի պարկեիր ճանապարհը, եթե սենց տենց աղջիկը երկրից դուրս չի կարողանալու գալ։ Վայ, վայ, այդ հատ ու ստեղ չէ, չտեսար ոնց է կա վերցրեց անձնագիրը գնաց։ Տեսա, ես հասցրեցի համապատասխան մարմինների, զանգեցի ու ասեցի, թե որտեղ կարող են գտնել Բալայան Սպարտակին։ Հա, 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 նույնիսկ հավատալ չեմ ուզում։ Բայց ինչի չեմ հավատում, որ դու դրանից ավելի վատ բաներ ես արել։ Հանգիստ, հանգիստ, այն ինչ արել եմ, ես արել եմ քո աղջկա օգտին։ Իսկ այստու չարթարանաս, չարթարանաս, այտղա, միթե քո մեջ ընդհանրապես մարդկություն չկա, հա, միթե քո հարազատ երեխեքի հանդեպ էլ այդ քո խիղճ կոճվածը լուր մնում։ Աղջիկ ջան, երեխեդ ինչքան պիտի փախած մնար, կարո՞ղ ես ինձ բացատրել։ Հա, վերջում այդ դեպիլի չմտածված քայլերի համար ինքներ չէ պատասխանտալու։ Յա, այն ամենից հետո, ինչ որ երեխեն արեց քո համար, միթե քո սիրտն ու միտքը մի պահ կանգ չառան, ու չմոլորեցի շտորական լինել աղջկատ, այլ ոչ թե անել այն, ինչ որ դու հիմա անում ես։ Աղջիկ ջան, այտենց վրա տալու փոխարեն մի հատ մտածի, թե ինչ կարող են լինել, եթե իսկապես աղջիկդ փախներ երկրից։ Մտածել ես։ Իրականում կկատարվեր այն, որ իրանք կկասկածեին այն հանցանքի մեջ, որն իսկապես ինքը չի գործել։ Դե դու էլ այդքան երախտ ասեիր, ինքը կհասկանար քեզ։ Ո՞նց ասեի, դուսը վայրենուպես եկա, վազած վերև, այդու էլ վայրենուպես իջավ ու գնաց։ Չնայած դա չէր կարևորը, ամեն դեպքում եթե ես փորձեի իրան ինչ-որ բան բացատրել, միևնույն է, ոչ հասկանալու էր, ոչ էլ լսելու էր ինձ։ Երթվի, որ ոստիկանություն է զանգել անուն աղջիկատ։ Երբ Սպարտակը հայտնվի ոստիկանությունում, Յուրիկի ուշադրությունը կշեղվի։ Այդ ընթացքում ես հնարավորություն կունենամ ազատ գործելու ու մտածելու։ Դա էլ իմ երկրորդ հետապնդած նպատակն էր։ Թե միակ նպատակը։ Ասում եմ երկրորդ։